Վախ, Աստված, հիմա էլ դուք։ Գրել է գետի ջուրը վարար է եղել սարերից իջնող։ Թող ինձ Աստված ների, բայց ոչ մեկի մեղքը չեմ առնի, քանի որ միայն Աստված գիտի։ Միայն վերջին բառերն էր ճիշտ, որ Աստված գիտի, այո։ Բայց գետի ջուրը վարար չի եղել, պարզ օրինակ տեսանյութը ձեր համար ցույց եմ տալիս։ Սա էլ են կասկածվող մոտոներն են, որին պետք է հարցաքննվի։ Իսկ սա իրանց տան ետևի ճանապարհն է, որը երրորդ մուտքն է, որը կասկածելի էր, եթե գար ընկներ, ընկնելու էր մինչև գետը դաշտի մոտ։ Չէր գնա առաջ։ Պատկերացում կազմեցիք, որ երեք ուղղություններով էլ հնարավոր չէր գետը ընկներ։ Ու լավ հիշեք այս անձրևաջուրը, որ նման եղանակի ժամանակ էլի քիչ էր գետը, էլի վարար չէր գետը։ Ու նայեք, ինչքան քիչ է կանալը ու կարճ է իր հասակից կանալը, որ հնարավոր չէր ինքը գար իր ոտով ու գլխիվար ընկներ։ Երբ հոգեհանգիստն եղավ, էլի սկսեց երկինքը լացել, քանի որ ազգային ցավ է ու Աստված այդ ձևով է նշան տալիս։ Սա էլ փաստ այդ օրերի հետ կապված։